Ողջույն սիրելիներ, երկար ժամանակ է ես որևէ ակնարկով չեմ երևացել ձեզ և այս անգամ որոշեցի մի թեմայի շուրջ խոսել, որ ինձ թվում է, որ հավատացյալների միջավայրում շատ ակտուալ է, շատ արդիական է և ինչ-որ ձևով կփորձեմ իմ բացատրությունը տալ և իմ կարծիքը հայտնել այդ իրավիճակի մասին։ Ուրեմն, խոսքը գնում է ընթերցանության մասին։ Անշուշտ ընթերցանությունը չափազանց կարևոր է։ Ընթերցանությունը մանավանդ հոգևոր քաղաքացիական ընթերցանությունը, այն հիմնական սնունդն է, այն սնունդներից մեկն է, հիմնական սնունդից մեկն է, որ մեզ անդրաժեշտ է որպես քրիստոնյաներ, որպեսզի մեր միտքը միշտ արթուն մնա հոգևոր թեմայի շուրջ և մենք կարողանանք իսկապես ճշմարիտ գիտություն ունենալ հոգևոր ապրումների մասին։ Բայց ընթերցանությունն էլ իր հերթին նմանվում է կերակրի, երբ մենք երբեմն խառնում ենք կերակուրները իրար և երբեմն չենք կարողանում հասկանալ այդ կերակրի չափը, քանակը, թե ինչքան պիտի ընդունի մեր օրգանիզմը, դա մեզ մոտ առաջացնում է ավելորդ փորացավ, ավելորդ խնդիրներ, գլխի ցավեր, քերքիրություն և այլն և այլն, այսինքն ավելորդ կերակուրը վնասում է մեր առողջությանը։ Այդպես է նաև երբեմն հոգևոր կերակրի մեջ, երբ մենք չենք կարողանում ճիշտ ընթացակարգով ընդունել այդ հոգևոր կերակուրը, երբեմն դա դառնում է մեզ համար այսպես կոչված վնասող, որովհետև մենք խառնում ենք այդ կերակուրերի իրար և չի հասցնում մեր միտքը մեր հոգին մարսել տա։ Ուրեմն, սիրելիներ, կարևոր է, թե մենք ինչ ենք ընթերցում և ինչպես ենք ընթերցում։ Նախ, եթե սկսենք Սուրբ Գրքից, անշուշտ Սուրբ Գիրքը մեր ամենօրյա կերակուրն է, ինչպես որ ամենօր մենք պարտավոր ենք և հաց ուտել, հացը մեր ամենօրյա սննդակարգի անբաժանելի մասն է, այդպես է նաև Սուրբ Գիրքը։ Բայց չէ որ եկեղեցական մեր ընթացքի մեջ Սուրբ Գրքից զարկ մենք ունենք նաև եկեղեցվող հայրերի գործերը, խրատներ, ճատագովական քրականություն, հայրաբանական քրականություն, քարոզներ և այլ տիպի հոգևոր քրականություն, որոնք անդրաժեշտ են մեզ։ Այդ ամեն ինչը շատ գեղեցիկ է, երբ մենք մեր տանը ունենք, մեր ձեռքի տակ ունենք և պարբերաբար սկսում ենք ընթերցել։ Բայց լինում են դեպքեր, մանավանդ իմ այս փոքրիկ գործառության մեջ, երբ մարդը ներկայանում է խնդրով, նա կարդում է գրքի մեջ մի հատված, այդ հատվածը սկսում է ընկալել յուրովի և սկսում է ապրեցնել այն յուրովի արդյունքում, խճճվում է միտքը և չի կարողանում հասկանալ, թե ինչպես պիտի կյանքի կոչի այս կամ այն եկեղեցվող Սուրբ Հայրի ասած խոսքը կամ միտքը։ Հետևաբար, մինչև ընթերցելը հո եկեղեցվող հայրերից որևէ մեկի գործը, շատ լավ կլինի, որ մենք խորհրդակցենք հոգևորականների հետ, մենք հասկանանք, թե այդ հոգևորականը ինչ ուղղության մեջ կարող է մեզ տնել, ինչպես կարող է մեզ ուղղորդել, որպեսզի մենք ճիշտ ընթացքով կարդանք։ Չէ որ եկեղեցվող հայրերի մեջ կան մարդիկ, ովքեր որ ավելի ճգնակեցական, ասկետիկ քրականության ստեղծողներ են, ասկետիզմ են սովորեցնում, և կան մարդիկ եկեղեցվող հայրերից, ովքեր ավելի շատ քարոշչական գործունեությամբ են աչքի ընկել և իրենց քարոզներն են մեզ ասել, կենցաղային քարոզներ, մարդկային մեր կյանքի մեջ օգտագործվող խրատներ, ուրեմն սրանք պետք է տարբերակել և պետք չէ խառնել իրար, որպեսզի մեր միտքը չմոլորվի և ավելորդ լարվածություն չառաջանա մեզ մոտ, որի արդյունքում մենք սկսենք ինքներս մեզ մեղադրել, որ մենք այսինչ բանի մեջ սխալ ենք, թերի ենք, մեղավոր ենք, Աստված մեզ չի ների, Աստծո առաջ մենք դատաստանի պիտի կանգնենք և այդ դատաստանի մեջ մենք պիտի պատժվենք և այս գաղափարները ծայրահեղ խստությամբ են կարել։ Ուրեմն, սիրելիներ, ճիշտ կլինի, որ ամեն անգամ, երբ որևէ գիրք մենք ընտրենք ընթերցելու, մենք խորհրդակցենք հոգևորականի հետ, որպեսզի հոգևորականի հետ միասին այդ գիրքը ընթերցենք և այն հատվածները, որոնք ուղղակիորեն անհասկանալի են կամ երբեմն չենք պատկերացնում, թե ինչու համար է ասված, հոգևորականի օգնությամբ կարողանանք բացել մեզ համար այդտեղ եղող այդ տողատակերը կամ տողերի միջև եղած մտքերը։
Թող Աստված ուրիշ կարողություն տա բոլորիս, որպեսզի արդում մտքով ընթերցենք եւ սնվենք ճիշտ հոգեոր գրականությամբ, որովհետեւ այդ գրականության միջոցով է, որ մենք կարողանում ենք նաեւ հասանելի դարձնել մեզ եկեղեցին, եկեղեցու պատմությունը, եկեղեցու աստվածաբանությունը, մեր Տեր Իսուս Քրիստոսին առնչվող բազմաթիվ մեկություններ, նրա աստվածային եւ մարդկային բնությունների մասին պատմող բազմաթիվ գործեր ընթերցել հոգևոր գրականություն, շատ կարևոր է, Սուրբ Գրքից հետո պետք է ընթերցել անընդհատ արթուն պահելու համար միտքը, բայց ընթերցել միայն եւ միայն ուղղորդման, որպեսզի չսխալվենք եւ չկառնա մեզ համար այդ գրականությունը կայտակություն։ Թող Աստված ուշ կարողություն տա բոլորիս, հեռու մնանք ինքներս մեր ընդրած բարի այդ գեղեցիկ սովորության մեջ, կայտակության մեջ ընկնելուց։ Աստված օրհնի։